Կառավարությունը 1.5 տարի իրականացնում է բաց երկնքի քաղաքականություն Հայաստանում ավիափոխադրող նոր ընկերությունների ներգրավելու, ավիափոխադրումների ծավալը և զբոսաշրջիկների թիվն ավելացնելու համար։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Սերգեյ Ավետիսյանը տեղեկացնում է, բաց երկնքի քաղաքականությունն արդեն տալիս է իր արդյունքը։ 2014-ին օրինակ ուղեվորահոսքի ծավալը նախորդ տարվա համեմատ 20%, այսինքն 180 000 ուղևորով ավելի է եղել։ Հինգշաբթի կառավարության նիստում Էկոնոմիկայի փոխնախարարը կառավարության դատին ներկայացրեց օթային հաղորդակցությունների իրականացման թույլտվություններ տալու, կանոնավոր առևտրային օթային փոխադրումների հավաստագրման խորհուրդ ստեղծելու, կանոնավոր առևտրային օթային փոխադրումների իրականացման հավաստագիր տալու կարգը հաստատելու նախագծերը։ Ըստ Սերգեյ Ավետիսյանի, սա ևս կնպաստի, որ հայկական ավիաշուկայում նոր ընկերություններ ներգրավեն։ Ավիաընկերություններին, ուրեմն, թույլտվությունների և համապատասխան լիցենզիայի տրամադրման մեջ ստեղծվել է պետական մասնավոր համագործակցության սկզբունքների վրա ձևավորված խորհուրդ, որը թափանցիկ է դարձնում հավաստագրման և լիցենզավորման պրոցեսը, և հայտը, որը մտնելու է պետական գերատեսչություն, անցնելու է այդ խորհրդի միջով, և խորհրդի որոշումը լինելու է շատ կարևոր տվյալ թույլտվությունը տալու կամ չտալու վերաբերյալ։ Այն է, մենք թափանցիկ ենք սարքում այդ գործընթացը։ Զվարթնոց օդանավակայանի տնօրեն Մարսելո Վենդեի խոսքով, իրենք աշխատում են կառավարության հետ։ Նա տեղեկացնում է, որ մի քանի ավիափոխադրողներ ցանկանում են մուտք գործել հայկական շուկա։ Օդանավակայանի տնօրինությունը համագործակցում է Էկոնոմիկայի նախարարության և քաղավիացիայի հետ low-cost ավիաընկերություն ստեղծելու համար։ Վիսեյերը ու մի քանի ընկերություններ հետաքրքրված են հայկական շուկա մտնելու խնդրով, սակայն խոչընդոտներ կան։ Հայաստանը մի քանի փաստաթուղթ պետք է ստորագրի Եվրամիության հետ։ Կառավարությունը խոստացել է եկող տարի այդ ուղղությամբ քայլեր իրականացնել, և դրանից հետո կարող ենք ասել, որ եվրոպական մի քանի ավիափոխադրողներ էլ մուտք կգործեն հայկական ավիաշուկա։ Ինչու են հայաստանի քաղաքացիներն արտասահման մեկնելու համար նախընտրում Թբիլիսի օդակայանը։ Զվարթնոց օդակայանի տնօրենը տեղեկացնում է, կան ուղություններ, որոնք Թբիլիսիից իրոք ավելի ցածր գներով են սպասարկվում։ Օրինակ Թուրքիշ Airlines-ը, այս ընկերությունը հայկական շուկայում գործունեություն չի ծավալում, սակայն կարող եմ ասել, որ մեր օթակայանը թե սպասարկման և թե որակական առումով չի զիջում տարածաշրջանի օթակայաններին։ Հայ զբոսաշրջիկները շատ հաճախ նախընտրում են օրինակ Եգիպտոս մեկնել Թբիլիսիից։ Հայաստանում գործող տուր օպերատորի ներկայացուցիչը տեղեկացնում է, Երևանից Եգիպտոսի հանգստավայրեր ևս ուղիղ չվերթերքան, և գների տարբերությունը մեծ չէ։ Կան հոթելներ, որ Թիֆլիսից ավելի մաչել ենս դառնում, դա պայմանավորված է, որ ամեն մեկ իր պարտնյորը ունի, то есть принимающий офис, а в том же Египте, у ամեն մեկի իր политиկան ունի ու իր հարաբերությունները այն կամ այն հոթելի հետ կապված։ Զվարթնոց օթակայանի տնօրենի խոսքով Թբիլիսից աշխարհին կապվելը ժամանակավոր բնույթ է կրում։ Մարսելո Վենդեն տեղեկացրեց, որ Հայաստանում գործող ավիափոխադրող ընկերությունները ևս զեղչեր են հայտարարում, ինչը կավելացնի նաև ավիափոխադրումների ծավալը Հայաստանում։ Նաիրի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։